Շատ սիրելիներ, շատ սիրելի քույրեր եւ եղբայրներ, ուրախ եմ այսօր միասնապար շատ օգտաշատ եւ օրնապեր հարցազրույց ունենալու, ինչպես որ կտեսնաք, իմ հետս է Տեր Հակոբ Փահանա Յակուբյան, հոգևոր հովիվն է մեծ Մոնսյալի Լավալ քաղաքի Սուրբ Գևորգ եկեղեցին։ Բարի եկածեք, Տերայր։ Բարի տեսանք, Աստված օրհնի։ Շնորհակալ եմ ասարիցն համար, որովհետև գիտեմ, որ ձեր ժամանակները բավական միշտ սուղ են եւ միշտ սպառ եք, բայց նորեն ժամանակը գտաք, որպեսզի ժողովրդին տաք եւ պատասխանեք եւ սորվեցնեք, ինչ որ դերոջը գանկն է եւ ինչ որ թուք կուզեք հայտնել եւ ձեր բաժնեցությունը բերել աս հարցումներուն մեջ։ Ուրեմն, ամիջապես ես առանց ժամանակ գործընծնելու հարցումներուս է, որ կուզեմ անցնել, կտեսնամ եւ ժողովուրդը անոնք, որոնք արդեն լավալի մեջ, մեզ են Մոնտրեալի մեջ, ցեզ կճանչնան եւ հիմա որ արդեն ցեզ կտեսնան, երդասարտ հովի մնեք, Փառք Աստծո ցեզի համար, բայց գուզենք գիտնալ, գիտեք դուք միշտ զարայություններում մեջ եք, բայց գուզենք գիտնալ ճանչնալ ցեզի, որ ինչպես դուք գտած եք Քրիստոսը ձեր կյանքի մեջ անհատական ձևով։ Այո, հետաքրքիր հարցում է։ Քրիստոսին գտնալը իսկապես ճամփորդության կնմանի։ Անշուշտ ամեն սերմերը դունն է, որ գցանվի։ Ես ալ նույն ձևով տեսած եմ ծնողքիս կյանքի մեջ, իրենց աղոթքը, իրենց եկեղեցի հերթալը, մեծ մորս հատկապես եկեղեցի ինձի տանելը, դեռ Հայաստանի մեջ այդ օրերում գիշեր Գյումրի քաղաքը, որ կաբրեինք, միջոցալ չգար, տրանսպորտալ չգար, քալելով ինձ միշտ եկեղեցի գտաներ։ Եվ այդ ադամվանը որոշ բաներ գսկայի դարաթարնային, վերջ առիթ ունեցա եկեղեցին ծառայելու, շաբի քակնելու ամեն բզդիկի պես։ Եվ կամաց կամաց գիտելիք ձեր կբերենք, գմտերմանանք, աղոթներ կսորվին, բայց առավել կարելի էսել բադանեկան տարիներուս եւ Երուսաղեմ Սրբոց Հակոբյան ժառանգավորած զգուշանեի, այն ադեն է, որ սրբադեղիները, որ Աստված տված է նաև մեզի արդոնություն, որպես հայերուս հոն ծառայելու, աստեցություն կունենան։ Սկիզբը չես հասկանա, սկիզբը կգասկածի, անշուշտ ամեն բադանին կգասկածի, բայց հետագային ավելի աղոթները պատասխան գտնելով, մարդոց հետ հարաբերությամբ, և հատկապես գիշեմ օրը, որ հայերս իրավունք ունինք ամեն արդու ժամը 4-ին բադարակ ունելու, և ես բախտավոր էի այդ օրը լալու Սուրբ Գերեզմանին, հայսույթներուն հետ ծառայելու, և մեծ ներկայությանը զգացում ունեցա։ Մարդ չգար սուրբարության տաճարի մեջ, և ասենք ներկայությունը, որ գսեր ես հոս եմ, ներկա եմ, Ադիգա մեծ աստեցություն ունեցավ, սկսեմ թերևս 20 տարի առաջվա պատմություն է, և իսկապես Քրիստոսի ներկայությունը լեցվեցավ կյանքիս մեջ։ Անշուշտ միշտ վեր և վար կլա հավատքի կյանքը, այսինքն աստիճանաբար կաճինք և միշտ կաճինք հավատքի կյանքի մեջ, չի գա, այսինքն Քրիստոս տարբեր ձևերով կհայտնվի մեզի մեր հասունության համաձայն։ Ես ալ Փառք Աստծո ունեցած եմ այդ առիթը, և Փառք Աստծո, որ ինձ ինքին հայտնած է իրեն ծառայելու համար։ Շատ շնորհակալ եմ եւ ինչ որ դուք դերոջ հբումը արիք եւ անգեծ վերջը ձեր հոգեբոր ճամփորդության մեջ ինչպես համոզվեցաք կամ գոչում արիք, որ դուք կհանաբ ելակ եք պիտի ծառայեք դերոջը։ Իրականը, երբ որ ավարտեցի, երբեք չէի ուզեր գեղարական դառնալ, որովհետև 24 տարեկան էի այն ադեն, և միտքս ավելի ուսումի վրա էր, վստահ գիտեի, որ հայսուկ չեմ ուզել լալ, որովհետև Երուսաղեմ ավելի կքաջալեր էր կուսագրոն քահանայություն ունել, հայսուկ և վարդապետ, և առիթ ունեցա Կանադա գալու այն ադեն սարգավակ ծառայելու, և պատկեր 10 տարի հետո միայն, երբ որ հանդիպեցա Պապկեն Սրբազանին, առաջարկեց լալու քահանա, ուրեմն քանի ամեն գիրակի պատարագի գերթային կնդանյոք, զավակս դեռ բզդիկ էր, քանի ամսու էր, և գմասնակցի, այսինքն Երուսաղեմին դուրս գալեն հետո ես հասկացի, որ ավելի պետք ունիմ Երուսաղեմին,
մեջը սպառելու եւ մանավանդ իրագի օրվա բադարակները շատ կարեւոր էին մեզի համար որպես ընտանիք։ Ուրեմն պատկե հետո էր, որ երբ որ սրբազան հայրը առաջարկեց քահանաց ձեռնատրվելու, քիչ մի բան եղավ, որ այսինքն ես մտածած էի նման կյանքի ձևը պիտի ուրիշ ուղղությամբ երթա, բայց Աստված այդ ժամանակին կանչեց եւ սրբազան այդ շատ համբերատար ձևով բացադրեց, առաջնորդեց, ժամանակ տվա մտածելու, երբեք չսա որ գիտես կռնաս, սա որ դու անցեր ես ճամփամը, բաժարան ավարտել ես, հիմա կտեսնեմ որ կծառայես, եւ այդ ձևով անձնական աղոթքով, պահքով, ուրիշ հոգևոր հայրերու խրատներով Աստված հանգստացուց, որ ճիշտ որոշում է ասի, կա քահանայության կոչվելը։ Եվ հովությունը արդեն առաջնորդ սրբազանը կորոշե, թե իր ձեռնադրած քահանան ուր դիտի ծառայել։ Այս ձևով է, որ ես ալ թափակեցա եւ նորեն գնի շեշտեմ, որ սրբազան որ դերը շատ կարեւոր էր, որովհետեւ մանավանդ անդ հանգրվանին շատ կարևոր է, թե անմիջական ղեկավարը ով պիտի լինի, իր օրինակը արդեն ինքնից առաջնորդություն է, որ ասի գա յուրին ճամփա չէ, գործը չէ, որ ամեն օր կրնաս փոխել, այլ ծառայություն է, մարդիկ կրնա չգնահատեն, մարդիկ կրնա լավ չխոսին, բայց քու հավատքդ քու ուխտդ Աստուծո հետ պիտի լինի։ Ամեն, մենք սովորում ենք, ամեն։ Իսկ անցնելով իմ հարցումներով, կուզեմ հարցնել ցուքեվոր եկեղեցին, որ դուք կծառայեք, ոգևոր գործունեությունները ինչ են։ Ուրեմն, ինչպես ամեն առաքելական ուղափարսուտ եկեղեցու գործունեությունը, ապեն առաքելական բառ ունինք մեր պաշտոնական անունին մեջ ավետարանի քարոշչությունն է, որովհետև երբ որ կծեռնադրեն քահանա, պահմը կա, որ մենք ծունգի գուկանք և գաղոթենք, և առաջնորդ սրբազանը կամ ծեռնադրող եպիսկոպոսը կսե գհետևիս եկեղեցվով վարդապետներուն, որոնք որ հետևորդներն էին առաքյալներուն, հիմնադիրներն էին եկեղեցվով, և թեկնածուն կսե այո, կաշագերդին և գհետևի։ Եվ այդ իսկ ձևով ավետարանի քարոշչությունը մեծ դեր ունի, մանավանդ մեր ծառայության մեջ, Գևորգ, որովհետև ինչպես Քրիստոսը սա, որ Տիրոջ հոգին իմ վրա է եկա ավետարանելու, նեղյալներուն, դանդարգյալներուն ազատելու այդ ներքին կաբանքներեն, Տիրոջ տարին հրճակելու, ուրեմն նույն ձևով մեր նպատակն է, անշուշտ մեր առաքելությունը, ես որպես ծուխ միշտ կավադամ, որ մեր առաքելական հավատքը բուժիչ իրականություն դարձնել մեր եկեղեցու հավատացյալներու կյանքի մեջ, որովհետև շատ ցավ կա աշխարի մեջ, դիտակ ցավար կամ անդիտակ ցավար շատ ցավ կա, եւ ադիգա այդ բուժիչ իրականությունը մենք իրականացնենք մեր հատկապես աստված պաշտական կյանքով, լա ժամերգություններ, պատարագներ, հատուկ բժշկության աղոթներ, մխիթարական խոսքեր, անձնական հանդիպումներ, թե նոր ամուսնացողներուն, թե նոր մկրտվողներուն, թե դժվարություն ունեցող ընտանիքներուն, ամուսնական դժվարություններ, անձնական դժվարություններ, հատկապես երիտասարդները, գիտեք մանավանդ միջին արևելքին հոս, որ եկան պատերազմի արդյունքը դեռ կա ժողովրդի վրա, որոշումներ առնելու դժվարություններ ունի, այդ կեզ այդ նաև անշուշտ ունի եկեղեցու Կիրակնուրյա դպրոցը, որ շատ աղոր դնորնություն ունի, և մանուկները, բզդիները կգրթե Աստծո խոսքի մեջ, կջանչիցնի ով է Աստված, ունինք կաքավի կրծերած դբրած տասը, մեր մանկապատանեկան երգչախումբը, որը Սուրբ Պատարագի և հայ երգի միջոցով կբացահայտի հայի ինքնությունը, կգավվի եկեղեցվով հետ, և ապահով միջավայր կսկա, որ իրեն համար եկեղեցին դուն մնե, որը ուրին կգրնա արտահայտվի, կգրնա երգել, կգրնա սորվի իր օրլալը, որտեղ հատկապես ովքեր որ public դպրոցներ գերթանքի դեք իրականությունը տարբեր է, ամեն տեսակ աստղա, խառնարան են կանադան, ամեն տեսակ մարդ կտեսնես, ադիգա մեծ-մեծ դեմ։ Փառք Աստծո, այս տարի ավելի կանոնավոր բադանյաց խումբ ունին 11-ին 16 տարեկան, ամեն ուրբաթ կհավաքվին, խոսակցություններու, խաղերու միջոցով, հավատքի մասին կսորվին,
ինչպես կրնան դիմակրավեն այդ տարիքի, այդ արփունքի տարիքի իրենց մարդարավերներ, ինչպես զգուշանան այդ դպրոցի մեջ կատարվող իրականություններին, ինչու հայր լալը կարևոր է, համայնքի մտածանելը կարևոր է, ընտանիքի արժեքը ինչ է։ Եվ անշուշտ ունենք մեր երիտասարդացը, 18 եւ ավելի տարեկաններ, որոնք նոր են նպատակ իրենց ինչպես զորացնել իրենց, որպես այս աշխարհի մեջ ապրեն, որպես առաքյալներ Քրիստոսի, որովհետեւ իրենք հալ դժվարություններ ունին, եւ բացի դժվարություններ են, այդ ուրախություն ունենալու Քրիստոսի եկեղեցին պատկանելը։ Հատուր համար հավատքի նյութեր կլան, կյանքի վերապերյալ նյութեր կնան, եկեղեցու հավատքի կյանքին եւ պատասխանատու հանձնարություններ կունենան եւ իրենց գործունեությունը կբերեն, եւ կաջին, կաջին այս համայնքի մեջ Աստծո փառքի համար պատկասը։ Բարձրաց, ես հարցումը, որ հիմա ուզեմ ցեզի հարցնել, ինչ է ցեզի համար հավատքին եւ գրոնքին դարբերությունը։ Միևնույնն է, որտեղ շատ անգամ մարդոց հետ որ գխոսինք, կսկանք, որ լավ չեն հասկացած դարբերությունը։ Կուզեք բացատրել։ Այո, այո։ Ուրեմն քրիստոնեությունը վեր է, քան գրոնքը սածը։ Ասի պետք է գիտնանք, որ Աստծո բերածը իր մարմնացյալ որդու միջոցով երկնքի արքայության հաստատությունն է երկրի վրա։ Հավատքը, ինչպես Պողոս Առաքյալը գսահմանի, այդ չտեսնված երևույթներու հուսալն ու վստահինն է։ Հա, օրինակ գահավանդանք, որ Աստված օրդին մարդ դարձավ, մեզի մեղքեն ազատեց, մահը խորտակեց, գահավանդանք իր երկրորդ գալուստին, որ ամբողջը կարդայդվի մեր ծիսական կյանքի մեջ, հա, մենք մեր հավատքը կարդայդենք լա աղոթներու միջոցով, լա պադարակներու, պահքի եւ այլ միջոցներով։ Եվ աս ամենը համակարգողը գրոնքն է, այսինքն գրոնքը համակարգի այդ ամեն ինչ, ինչ որ մենք կարդայդենք հավատքի մեջ։ Օրինակ, եթե մեկը հարցնա, ես այ առաքելական ուղափար եկեղեցու կամ գրոնքի գպատկանին, որովհետեւ քրիստոնեությունն ալ ունի իր ընտանիքները, կաթողիկ եկեղեցին կա, ուղափար եկեղեցին կա, մենք հալ արևելյան ուղափար եկեղեցու մաս կգազմենք, ավետարանական եկեղեցին կա, այսինքն կրնանք ասել, ինչպես բժշկությունն է, բժշկությունը ասած փամը գոյություն ունի աշխարհի մեջ, չէ՞, մարդիկ կհավատան ադոր, բայց իրենց հավատքը թեղահատը առնելն է, որ գսորացն է կամ կարդահայտ է։ Ուրեմն դարբերություն չի գա, ինչ առումով, որ ամեն ինչի մեջ ալ գա սիստեմ եւ գա կորձադրություն, հա, այսինքն անգամ թե հավատքի նպատակը, թե գրոնքի նպատակը ինքնին գրոնքը պիտի չլա, այլ Աստված ճանչնանն է, բայց ամեն գրոնքի մեր բարակային ինչու կարևոր է, որ ուղղափառությունը կամ հայարակելական եկեղեցին, որ ես այդ համագարքի մեջ, որ կմտնեմ, գիտեմ, որ հոստեղեն հազարավոր մարդիկ անցեր են, գիտեմ, որ ասի գա վավերական է, օթենտիկ է։ Ես միշտ մարդած ադվիլի օրինակը գուտամ, չէ, ադվիլ տեղահատը կա, կերթած խանութ, կտեսնես դրած է ադվիլը և իբոբրուֆենը կա։ Մարդուս մտքի մեջ ադվիլը անչափ արդյունավետ եղած է, արդյունք տված է, մարդիկ փորձած են, լսած են, ես առողջացել եմ, որ իբոբրուֆենը անգամ աժանը լա, չի քներ, ադվիլը կքնե։ Ուրեմն նույնը մեր բարակային, որտեղ աշ ճամփով մարդիկ սրբացել են, աշ ճամփով մարդիկ երկնքի արքայություն մտեր են, հա, մեր հավատքը սուրբերու հանդեպ իրենց ապրած առաքինություններով կյանքի, առաքինի կյանքի միջոցով, եւ անշուշտ եկեղեցու ինքնին քոյությունը 2000 տարի գխոսի ադոր մասին, որտեղ չդի մորնանք, որ մենք հին ազգ ենք, ասենք մենք ինչ հայտնվեցանք Կանադա կամ Նորդ Ամերիկա, մենք հնագույն ազգ ենք, այսինքն երբ որ գսենք հայ եկեղեցի հավատքը առաջին ընդունողը լալու քրիստոնեությունը, մենք առաջի ուխտավորները եղած ենք սուրբ երկրի մեջ, Երուսաղեմի մեջ, մենք ապկար թագավոր ավանդությունը գսե, որ սուրհանդակներ ղրգեց, որ երթան Հիսուսին տեսնեն, որ Հովանու ավետարանի մեջ գսե,
Դե որ այդ ադինք սա հիմա է ժամանակը մարդու որդի փառավորման ճիշտ այդ ադենը որ գուքան Անդրեասը գսե դեր մեգի քեզ գուզը տեսնի դո սածես որ թե գրոնքը թե հավատքը մեկ տպադակ ունի եզի Քրիստոսին մոտեցնելու աբահով միջոցով ոչ թե միայն ես ինչին հավատամ այլ ինձի ինչ փոխանցված է սրբազան ավանդության միջոցով որը կզորացնի իմ հավատքը Աստծո հետ ավելի հաստատ պահելը։ Գխորիկ որ գրոնքնալ կմոտեցնե Աստծո, թե ոչ միայն հավատքը։ Ուրեմն ինչպես ասի, ուրեմն գրոնքը համագարկն է, հավատքը արդեն մարդուս մգանի պես ինչքան որ գործած է։ Գրոնքը չի գրնարելալ պասիվ պամը մեկ կոմտերված։ Բայս գրոնքի արդայդությունը հավատքի քործ է որտեն է։ Այսինքն մեկը առանց մյուսի չի գրնարկողություն ուներ։ Անգամ եթե հավատքը սենք կա առանց գրոնքի, Պողոս Առաքյալը գսե self-imposed religion, ինքնագամ գրոնք գսե, որ այսինքն մարդիկ հորինված բաներու գհավատը, բայց ոչ քրիստոնեությունը մեզի գսորվեցնե որ Հիսուս հորինված մեկը չէ, գրոնքը նաև գսե որ քրիստոնեությունը փաստ է, այսինքն Աստվածորդին ապրեր է, Հիսուս Քրիստոս Նազարեցին ապրեր է, առաքյալներ ունեցել է, առաքյալները հիմնած են եկեղեցին, հարություն առած է, հա, եւ այդ հարությունը կփաստեն ոչ թե մեկ հոգի, այլ 500 հոգի մասին գխոսի Պողոս Առաքյալը։ Ուրեմն հավատքի կորձադրությունը մարդուս կյանքի մեջ, որ գլա գրոնքի շրջանակներ են ներս, ադիգա կմոտեցնե Աստուծո։ Եվ որ գրոնքի մասին կխոսենք, օրինակի համար եկեղեցին ունի իրեն ձեսերը, ունի իրեն ծիսակատարությունները, ունի իրեն, ասենք, իրեն դոները, եվ որ գսեք գրոնքը եւ հավատքը Աստծո կմոտեցնեն, ձեսերն էլ Աստծո կմոտեցնեն ձեր կարծիքով։ Այո, որովհետև հավատքի արդայդությունը ծիսակատարությունը։ Ծիսակատարությունը Սուրբ Եկեղեցու հայրերու կողմէ հաստատված, ոչ թե միայն մեր եկեղեցու, լա օրթոդոքս եկեղեցի, լա հին բոլոր եկեղեցիները, հա, կաթողիկ եկեղեցին։ Հավատքի արդայդության համայնքային դրսևորումն են։ Լիտուրգիա բառը հունարեն նշանակի մարդոց աշխատանքը, հա, the work of people, էներգիա գահում, նաև այդ բառը դուկա ոնտեղ է, որը պաշտամունքը կամ աստված պաշտությունը մեզի փոխանցված է, որ աստծև է պաշտամունքի ձևը, համայնական պաշտամունքի ձևը, այսինքն որ գհավաքվին կիրագյորը պատարագին մեր պարագային, ամեն մարդ իր ուզած ձևով իր սրդի մեջ կնաղաղոթել, այս չի կար արջև և ընդհանուր ընթացող պատարագը խանքար է, որովհետև այդ ձևը, որ ընդունած է մեր եկեղեցին, բոլորիս կյանքին կխոսի։ Մեկ հատ որ կարդաք խորհուրդ խորին շարականը կտեսնեք, որոն Քրիստոսի ծնունդեն մինչև հարության մասին կխոսի։ Մեկ հատ որ կարդաք մարմին դերունականը շարականը, երբ որ գերկվի, երբ որ սգիհը պիտի բերեն, կտեսնեք, որ մարգարեությունները մասին է խոսքը։ Մեկ հատ որ մտի գնենք սուրբ-սուրբ շարականը, կտեսնենք, որ Եսայի մարգարեության խոսքն է, որ ահա սրբություն սրբոցը կթերվի։ Այսինքն, այո, մաքուր սրդով, հավատքով մոդենալը ծիսագադարության, որոնք խորհուրդներ են եկեղեցու։ Չմոռնանք, որ Հիսուս չցկեց գնաց, Հիսուս իր սրբազան խորհուրդները ցկեց եկեղեցու մեջ, մեր եւ այլ հին եկեղեցուների մեջ 7 խորհուրդներու մասին գոհսի։ Այսինքն, որչապ ես մասնագից եմ այդ խորհուրդին, աչապ ավելի կմոտենամ Աստծո, որտեղ Աստուծո ծրագիրը մեզի աստվածացնել էր, այսինքն ոչ թե բնությամբ աստված դարձնել, այլ մոդեցնել իրեն, որ բնությամբ իրեն մոտենանք։ Պատուհանը թեոսիս տերմինը կգործածվի ուղղափառ վարդապետության մեջ, որ մենք մարդիկս աս աբագանյալ բնություն ունենալով որչապ մոտենանք Աստուծո իր խորհուրդներու միջոցով, հա,
հավատարությունը խորհուրդ է եկեղեցու մեջ, Սուրբ Պատարագը խորհուրդ է եկեղեցու մեջ, հաճապ իր մեջ դրած Սուրբ Հոգին ավելի ներկա գլա, որտեղ կմեդալմանանք իրեն։ Ամեն։ Եվ քանի որ Սուրբ Հոգին մասին նշեցիք, ընդհանրապես ժողովուրդը գիտե Հիսուսի Քրիստոսի մասին, իրեն հրաշքներու մասին, անոր ծանոթություն ունի, ազզո արդեն խորունք հարաբերություն ունի, իսկ անոր ատքան մոդիկ անձնական ասենք մոդերնություն ունի ազզո հետ, կաղապար չունի գխորիմ ազզո հոգիին մասին, որ Սուրբ Հոգին է։ Կրնակ բացատրել մեզի, որ ով է Սուրբ Հոգին։ Եկեղեցվով հավադամքի և արդաբետության համաձայն ամենասուրբ երրորդությունը Հայրը, Որդին և Սուրբ Հոգին ընտանիք մնեն, երկնային ընտանիք, այսինքն աստվածությունը մինագություն չէ։ Ինչպես կգիտնանք արդեն, ծննդոց գիրքի մեջ, երբ որ աստված մարդ արարածը պիտի ստեղծե, կսե վար իջնենք և մեր պատկերով ստեղծենք, ոն կտեսնենք հոգնակի շեշտադրությունը։ Անգամ եբրայերեն լեզվով Էլոհիմը հոգնակի է, իմը գա վերջը։ Ուրեմն մենք Հիսուսով ճանչցանք, որ Հայր է Աստված, Որդի ունի ինքը, որ Հիսուս Քրիստոսն է, և Սուրբ Հոգին գա, որը որ մեկը տխի, այսինքն այդ ուժն է։ Ինչու ասի կարևոր է հասկանալ, որովհետև մենք մեր ամբողջ մարդկային, հատկապես ընտանեկան սերը կառնենք այդ Սուրբ Հոգու սիրո գործադրության մեջ։ Եթե Աստված մինագությունը լար, անձնասեր գլար, մինակ այդ սերը իր մեջը պահելով, սերը խաչի միջոցով կարդահայտվի իրարու հանդեպ, նույնը բարական, երբ որ զույգ մը գսիրե իրարու, կամուսնանա և այդ սերեն նոր բդուկ կծնու, որը իր զավակն է, իր որդին է։ Ուրեմն թասական, այսպես ասած, սահմանումը, որ երրորդության երրորդ անձն է, ովքեր որ այդ երեքը, երբ որ գսեմ, ժամանակներեն առաջ ստեղծված, այսինքն ժամանակ հասկացողությունը չի գար, որովհետև տիեզերքն ալ գոյություն չուներ, չէ՞։ Այդ երեքը համակո են, հավասար են, այսինքն մեկ կամք ունի, երեք անցինք և մի բնություն գսենք, որ իրար մեջ անբաժան են և ամեն մեկը իր գործունեությունը ունի։ Օրինակ հաջող տեսած եք եկեղեցվո մեջ, երբ որ երթակ մեր խորաններուն է դարը գա, այո, է դարը աստուծո ներկայության մասին գխոսի, ինչպես երբ որ Մովսես մարգարեին ուշադրությունը պիտի գրավեր, սկսավ այրելու այդ մորենին, սա ով ես տուն դեր, սա ես եմ, որ է, Յահվե, որովհետև աստուծո աստուն չես կրնար անունիմը մեջ պարփակել, աստված վեր է անունեն, բայց այն աստու մշտապես ներկայությունը և իր անունն է, անգամ հայերենի մեջ աստված բառը երկու բառերի կազմված է, աստը հոսս էր է այստեղ, վերջի աձը աձել կամ լեցնել, և ու դարգը միացնե երկու բառի իրարու, հոս ներգա եղող, հոս լեցնող, ադիս խորհրդուն։ Եվ ամենասուրբ երրորդության երրորդ անձը մենք արդեն կտեսնենք ինչպես առարջության ժամանակ, չէ՞, տիրոջ հոգին կշրջեր ջուրերու վրա, երկիրը բազմ էր Սուրբ Հոգին։ Ուրեմն մեզի համար Սուրբ Հոգին աստուծո մեջ խոստացված այդ ազատարար մխիթարիչն է, որը Քրիստոսի խոսքին համաձայն պիտի վերգեմ մխիթարիչը, պիտի քա ձեր մեջը բնակի, ինչպես մարգարեներու միջոցով ժամանակին գսեր, որ Սուրբ Հոգին թափեն բոլորին վրա, ձեր զավակները պիտի մարգարեներ, ձեր զավակները պիտի փառաբանեն զաստված վախճանաբանական իրականության մեջ կամ վերջին օրերու մասին Սուրբ Հոգին հատուկ գործունեություններ պիտի ունենա։ Եվ մենք ադիգա կհաստատենք նաև հավադամքին մեջ, հիմա երբ որ խոսեցանք ծիսական կյանքի մեջ, շատ կարևոր է, որ եկեղեցու մեջ, երբ որ մենք հավատանք կսենք,
իշտ ավետարանի ընթերցումի հետո է, որը գնշանակե, որ ես աս ավետարանական ընթերցումը կասկնամ եգեղեցվո հաստատած վարդապետության համաձայն։ Ինչ կսենք, կսենք հավատանք Սուրբ Հոգին, աներին եւ կադարյալին, որ խոսեցավ օրենքի մեջ, հա, օրենքը դվավ Սինալերան վրա, մարգ արենելու մեջ խոսեցավ, ինչպես Նաթանը Գերթար, Դավիթ թագավորին գսեր, Եսային Գերթար կարոզելու, եւ խոսեցավ ավետարաններու մեջ, հա, ադուրամար մենք Սուրբ Գիրքին Աստվածաշունչ կսենք, հոն Տիրոջ Հոգի շունչը կա, որ իջավ նաեւ հորդանան, չէ՞, կտեսնանք Քրիստոսի մկրտության ժամանակ, որ աղավնագերբ քիչն է, դրա համար մենք ալ մկրտության միշտ աղավնի կերպարանքով մի ուրոնաթափ սրվագ ունենք, որում է ամենասուրբ երրորդության Սուրբ Հոգին խորհրդանշող մի ուրոնը գա զանազան շնորներով, եւ քարոզեց առաքյալներու մեջ եւ բնագեցավ սուրբերուն մեջ, հա, ադուր հադու շնորներու մասին, որ գխոսի Պողոս առաքյալը, ուրեմն Սուրբ Պարսեղը գսեմ, մեկ է Աստված, որ մե ամեն ինչ, մեկ է Հիսուս Քրիստոս, որում մեջ է ամեն ինչ, և մեկ է Սուրբ Հոգին, որով է ամեն ինչ, այսինքն աստեցիկ ուժը, ինքը Սուրբ Հոգինը։ Շատ գրնանք հոսի Սուրբ Հոգին մասին, ուսամ հարցում Այո, եւ այո, եւ շատ կարևոր է մեզի համար, որովհետեւ ես կհավատամ, որ առանց Սուրբ Հոգին չեմ գնար մոտ ըլլալ։ Գրնանք ասել, որ Աստծո, գրնանք ասել, որ Սուրբ Հոգին ինքը հիմա հայրասված իր տեղ ունի, Սուրբ Քրիստոս իր տեղ ունի, Սուրբ Հոգին իր տեղ ունի, երրորդություն են եւ մեկ են։ Բայց գրնանք ասել, որ Հիսուս ինքն է Սուրբ Հոգին։ Ինչու կհարցնեմ ասիկա, որովհետև երբ որ աշակերտները 3 տարի Հիսուսին հետ էին, 3 տարի սորվեցան, 3 տարի դեսան, սկսան իրենք ալ ծառայել, բայց Հիսուսը ասավ, մի սկսիք ձեր ծառայության, մինչև որ Սուրբ Հոգինը ստանաք։ Այո, այո, անշուշտ, այսինքն գխոսեր Հիսուս իր մեջ թուր այլևս անցինը մասին, որոնք ստացան առաքյալները Պենտեկոստեի օրը, Հոգեկալուստի օրը, չէ՞։ Այսինքն անցամբ Աստվածորդին Սուրբ Հոգին չէր, այո, Սուրբ Հոգին գործեր իր միջոցով, բայց մենք կտեսնանք, որ Սուրբ Հոգին այդ երրորդ անձն է, որու դարաշրջանի մեջ կաբրինք մենք հիմա, որովհետև մարդացյալ Աստված վեր գնաց եւ շնորները տվավ Սուրբ Հոգի, որ գործի առաքյալներու եւ իրեն հետեւորդներու մեջ, որով եւ նաեւ լեցվեցան առաքյալները, որոնք լեցվին ամեն մկրտվող քրիստոնյան, չէ՞, ընկալոր կհավատանք, որ ու շնորներ արդեն կմեծնա ըստ մարդուս զարգացած լալու, Աստծո այդ մտերմություն ունենալ։ Լավ, ուզեի ասել, որ ինչու Սուրբ Հոգին, իմա խոսեցանք, որ գուզե բնագիլ մեր մեջը, եւ ինչպես կաշխատի։ Հետեւյալ հարցում ունիմ, շատ անգամ պատահած է, որ դեղեր գլամ եւ գտեսնամ այդ անհատին մեջ, որ իր մեջ գտնվողը իր վարվելագերպեն, իր խոսելագերպեն, որ ինքը դերոչմով լեցուն է, բայց դժբախտաբար գպատահի, որ իրենք ծանոթ չեն հավատացած, որ Սուրբ Հոգին արդեն իրենց մեջ կտնագի եւ կգործե իրենց միջոցով, դեղիակ չեն անոր։ Ուրեմն շատ անգամ ինչպես գրնա, մենք գիտենք, որ անց մադեր Հիսուս Քրիստոսը գնդունի, գիտե, որ ինքը մեղավոր է, գնդունի, որ Աստծո զավագեր բնականապար Սուրբ Հոգին կուքա եւ կբնագի իր մեջը, բայց ինչու համար այդ գասկազ ունին, ինչու համար չեն հասկանար Աթիկա, ինչպես գրնան գիտնալ, որ Սուրբ Հոգին իրենց մեջն է, ինչպես գրնան փորձառություններ ունենալ։ Այո, այո։ Աստվածային ճշմարտությունը երբեք թաքնված չէ մարդու թենը։ Հլա դիգա Ամեն։ քրիստոնեական հավատքի մեջ կամ այլ հավատքի մեջ, որովհետև Տիրոջ Հոգին ամենուր է, և մարդիկը ի սկզբանե Սուրբ Իսահակ Ասորի վարդապետը գսե, որ Աստված ամենուս մեջ առաքինություն կործելու սեր մտրած է, դիգա Սուրբ Հոգու նշանի մասին, բայց Քրիստոսի խոսքին համաձայն
Միջև ջուրեն և հոգին չծնվինք, Աստծո արքայություն չենք մտնել։ Այսինքն Քրիստոս մեկ պայման դրա։ Հիշեք Նիկոդեմոսի զրույցը Աստվածորդու հետ, այդ վարդապետը, փարիսեցիների վարդապետներու մեծը, որ քախնի կուկա գիշերով խոսելու Աստուծո հետ, որտեղ գվախնար մյուս փարիսեցի ընկերներին, բայց կտեսներ, որ ասիկա ուրիշ ուժով կգործե։ Պատրոնը ասեց, վարդապետ, անելու մգնես, որ միայն մեկը կգրնաներ, որ Աստուծո եկածը։ Այսինքն Եկեղեցու հավատքին համաձայն, եթե ես կընդունիմ Աստված, սիրո միությունը գլա մկրտության միջոցով։ Հատուրամար մեր եկեղեցներու բարակային ինչպես է, միչև անցը մանուկը մկրտված չլա, չի գրնար հաղորդության մոտենալ, որովհետև եթե ես քեզի չճանչնամ, ծմեր դերմանամ, չեմ գրնար քալ դունը ճաշ ուտել։ Նույն Աստծո այդ հարաբերությունն է։ Մարդիկ կգնան բարիք գործել, մարդիկ կգնան Փարիսիրդ լինել, հա։ Գմնա իրենց բացահայտել Աստուծո իրենց կյանքի մեջ, եկեղեցի մաս կազմել, Քրիստոսի եկեղեցու մաս կազմել, որ գիտնան, որ Սուրբ Հոգի գոյություն ունի, հա։ Ինչպես կաշխատի Սուրբ Հոգին, անշուշտ Պողոս Առաքյալը գխոսի շնորների մասին, հա, Սուրբ Հոգի արդյունքներու կամ բդուղներու մասին, քաղադացներու ծուխտի մեջ կսե, որ սերը, ուրախությունը, աղությունը, համբերատարությունը, ազնվությունը, բարությունը, հավատարմությունը, ասենք ամենը Սուրբ Հոգի բդուղներ են։ Ուրեմն գաղում ունի մարդուն այլևս արդյոք գուզե ավելի մտերմանալ Սուրբ Հոգի հետ, ճանչնա որպես իրեն անձնական առաջնորդ, գուզե պատկանել համայնքիմը, եղեցիմը, ուր իր փորձառությունները գրնա համեմատել ուրիշի փորձառություններու հետ, եւ ասե, որ իսկապես ասիգա Սուրբ Հոգին է, որովհետեւ ես հասկացած էի, բայց չէի գիտեր ինչ է։ Որ համայնքը մեծ դեր ունի ասոր մեջ։ Օրինակի համար եղած է, որ Հայաստան գտնված եմ եւ գտնված եմ օրինակ եկեղեցի մեջ, եւ տեսած եմ, որ մարդիկ բավական մեծ դարիքով է, որ մկրտված են, ավելի հասկացողությամբ մկրտված են, որովհետեւ անգամները ոչ թե անգամները, երբ որ երեխան բզի դարիք են կմկրտվի, ատիկա ինքը չի հասկանալ, մենք է որ գսենք Միրոնը եւ Սուրբ Հոգին իրեն մեջ մտավ, իր Սուրբ Հոգինը ստացավ, բայց որքանով այդ հասկացողությունը ունենա երեխան եւ ինչ է դարբերությունը մեծ են, երբ որ կմկրտվի իր ասենք հասուն դարիքին։ Աս հարցը միշտ կուտան, հատկապես հավետարանական եկեղեցվո հետևորդները։ Ինչպես ասի եկեղեցվո սրբազան ավանդությունը հիմնվելով Սուրբ Գիրքի վրա, 16 տար միջև 1600 թվական շարունակած է նույն փորձառությունը մանուկներու մկրտությամբ։ Okay. Հիսուս ինչ ասավ, որ աշխարհի իշխանը գուկա, կոչելով աշխարհի այս հավաքական մեղքի տարածքին իշխանը սատանը։ Ուրեմն եկեղեցու հավատամքի համաձայն անձը, որ գծնի, ինքը սատանայի ձեռքը արդեն գործիք կրնա թաղի։ Okay. Միչև որ ինքը մգրտվի, օրինակ Սուրբ Թեոֆանը ասե, որ միչև մգրտվիլը սատանան անցամբ իշխանություն ունի ոևէ մանուկի վրա, ոևէ մանցի վրա։ Մկրտութենեն հետո, գնունքեն հետո, ադորամար մերի եցին ճագատը, աչկերը, բերանը, դրնագը, ոտքը, սիրդը կգնքե, ասելով, որ աստվածային գնիքը, այլևս ինձի կպատկանի սկսը, կպատկանի Հիսուս Քրիստոսին։ Սատանան այլևս չի գրնար հարցագիր, կրնա փորձել մտքի հետ խաղալ, բայց չի գրնար հարցագիր։ Ինչու օդարության մեջ, հատկապես պրոտեստան ռեֆորմեն հետո, երբ որ սկսան անփաստանին կաթողիկե եկեղեցվոտ են, որ ասեն, որ երբեք մեր եկեղեցվոտ վրա չէ աստաց, մանամոտ մենք կտեսնենք մեր երկրներում մեջ, անշուշտ կոմունիզմը Հայաստան իր քոր ձրածը, որը տարերով եկեղեցի կոց եղած են, շրջաններ եկեղեցի չեն ունեցած, հոգևորականներու պակաս ունեցած են, ադորամար քարոշչություն չէ եղած, մկրտություն չէ եղած, բայց հետևյալը, մանգա մկրտությունը շատ կարևոր է։ Մենք ունենք վկայություններ 8 օրյա բզդիկը մկրտելու։
40 օրյա բզդիգը մկրտել են, որովհետև ձնողքի բարդագանությունը իր հավատքին համացայն ամենեն լավը դալն է, չէ՞ այս աշխարհի մեջ։ Բզդիգը ձնին է, չես ասել, երբ որ գուզես տագդ մաքրել, գուքամ գմաքրեմ, ոչ, չես ասել, երբ որ գուզես ուտել, գուքամ քեզ կերակրեմ, չէ՞, ինչ կսեմ այդ վաքսենները, որ բզդիգները կառնեն, չես սպասեր ինքը հասկնա, դու գնա, իսկ քեզի կանչած են, քիրելիք մգա ամեն ինչի, հավատ մգա եւ երթաս կառնես, նույնը ծնողի մը հավատքը։ Մենք հավատքով եւ մկրտված լալով կընդունենք, որ Քրիստոսի եկեղեցվոն ավագի մեջ։ Հիմա երևակայեցեք, ես մեջն եմ, փրկության ճամփուն վրա եմ, հա, եւ զավակս դուրս է ցկերը։ Okay, գսեմ դու լողավ որ չափ որ գուզես։ Այսօր վրա շատ աստած է ամերիկյան անհատապաշտության եւ ես եմ իմ կյանքի ստերը գաղափարը։ Չմոռնակ, որ շատ բաներ քաղաքականացած եւ վերջը գրոնական իմաստ տված է, բայց գրոնական խումբի մը բանին ծառայելու, շահերուն ծառայելու, որովհետեւ եկեղեցու առաջին բաժը, ինչպես Քրիստոսին, հնազանդությունն է։ Մենք ունենք մանկամարտության օրինակներ, նաև երբ որ Կորնելիուսի դունը գերթա, Սարաքյանը իրեն եւ ամեն ընտանիքին կմգրտեր։ Հին Ադեն, երբ որ մեծ կմգրտեին, որտեղ ասկերը քրիստոնյա չէին, պետական չէր քրիստոնեությունը, բայց հին վկայություններում մեջ ալ անգամ կտեսնենք, երբ որ սուրբերու կյանքը գարտնին, երբ որ ինքը գնդուներ հավատքը, իր ցավագին ալ դաներ, որ ընդուներ եւ մգրտվել, անգամ մարդիրոսանալ, չէ՞, մենք 40 մանուկի պատմություն, երբ որ գարթանք ադոր մասին գխոսի։ Ուրեմն հասկացողության մասին, երբ որ գհարցնեք, Աստծո շնորները երբեք չեն կրնանք ամբողջությամբ ընբռնել։ Ինքնին Քրիստոս խորհուրդ է, ադոր համար նաեւ գհաստատե եկեղեցում է խորհուրդները, ուր մենք կտեսնենք ինչպես կլափամը, բայց չենք հասկանալ ինչու կլափամը։ Okay, մենք կառնենք ջուրը, կորտնենք, մի ռոնը գտնենք մեջը, ֆիզիկապես կտեսնենք մատերիալ սածը, չէ՞, սրբակորձած մատերիալ սածը, բայց ինչպես կլա դիգա, կամ ինչու կլա, հավատքի արդարությունը, ինչպես ամեն շաբաթ հաղորդություն առնողներ կան, ես կսեմ, որ ամեն մեկը կառնե նույն հացը եւ գինին, բայց կստանա իր հավատքին համաձայն։ Ասի գա ես քո խորհուրդը։ Ուրեմն, ծեր արծումին պատասխանելով, արդեն իսկ մանուկի մկրտության ժամանակ գնքահոր կամ հավատքի հոր լալու թերը եւ իր ծնողքի թերը, այդ մանուկին բզդիկ ադելուն է Հիսուսին մտերմացնելն է։ Մեկ հատ մտածեցեք, երբ բզդիկները դպրոց կերտան, երբ որ բզդիկ են, չենք սպասել, որ մեծնան, որտեղ մենք սերմը գտնենք Սուրբ Հոգի, որ իր ծնողքը կամաց-կամաց եկեղեցի միջոցով, հավատացյալ ընտանիքներով միջոցով, իր մեջի եղած այդ agent-ը Սուրբ Հոգին է սկսել մտերմացնել, եւ երբ որ հասնի դարիքը, արդեն գիտնա, որ այո, իսկապես ես ունեի, բայց հիմա նոր բացահայտեցի։ Եվ նաեւ մի մորցեք, որ կյանքի մեջ շատ վտանգներ կան։ Հաբա եթե բզդիկը չաբրի միջև այդ տարիքը, որ ինքը որոշ է, չէ՞, հաբա եթե հիվանդությունները լան, ի՞նչ են ասոնց հետևանքները, չէ՞, որ Քրիստոսի խոսքի համաձայն միջև ջուրեն եւ հոգին չձնիկ, Աստծո արքայությունը չեն մտնել։ Ամեն։ Ես արցում ունիմ արցալիկ, հիմա միտքս ադոր մասին սկսամ մտածել, մանուկը որ այն ժամանակ էր, որ մգրտեր դեր Հիսուս, դեր հրաման դեպոր իր առաքյալներուն կացեք, մգրտեցեք և ավետարանը կարոզեցեք, որպես օրինակ առաջինը ինքը եղավ, այո, չնայած Հովանես Մգրտիչ սկսած էր ապաշխարության մգրտությունները անել, բայց դեր Հիսուս Քրիստոս, որ ինքը սկսավ և իր ծառայությունը սկսելն առաջ ինքը մգրտվեցավ, ուրեմն չեք կարծեր, որ դեր Հիսուս Քրիստոս մգրտության համար երեխամը առնելով օրինակ չփերավ, բայց ինքը որ անմեղ էր, ինքը որ արդար էր, իր դարիքին մգրտվեցավ, որպեսզի այդ բացատրությունը դա ժողովրդին, որ մեկը
պետք է քիդակ ծափար մկրտվի, որ ճուրին մեջ գմտնա եւ գելե աբաշխարությունը իր մեղքերը ընդունի լինե։ Հիմա շատ անգամներ մարդիկ, ասենք հասուն դարիքնին, մեծ դարիքնին մկրտված են, բայց այսօր աթավատկի կյանքը չեն ապրիր, մեղքերու մեջ են, բայց իմ ասածս որ եթե օրինակ անցմա հասուն դարիքին պետք է ըլլար, եթե որ դպզիկ դարիքին ալ պիտի ըլլա, ինչու դեր Հիսուս Քրիստոս երեխամը առնելով չի մգրդեց օրինակ ըլլալու և իմ զինքը ներգայացուց որպես օրինակ։ Այո, այո, ուրեմն Սուրբ Հայրերու մեկնաբանությամբ Հիսուս Քրիստոս նոր Ադամն է, անթրոպոս, որի մասին Պողոս Առաքյալը խոսի։ Իր ըրած ամեն քայլը, որի եղեցական եզրափառով կոչվի դնորինական, մեզի գրթելու համար էր։ Ինչպես ասեք, ինքը պետք չուներ մգրտել, բայց եկավ, մգրտվեցավ, ինչպես ասավ, ես չեգա օրենքը ավելու, այլ եկա լմընցնելու, լիագադար դարձնելու։ Նույն ձևով ինքը հայրերը կսեն, որ կուկա ինգած Ադամին ոտքի գեցնելու, հալոր համար չուրով գլվացվի մտնելու հորդանան կետը, Սուրբ Հոգին գեցնե իր վրա աղավնակե, որի երեսվոմ է ճատ սրբազան յուղն է, նյուրոնը, և Աստված վերեն գխոսի սելով, որ ասիգա է իմ սիրելի ոտքին։ Ուրեմն ինքը օրինակն էր, և իր ժամանակին, երբ որ որոշեց քալ մգրտվելու, իր օրինակով խոսեցա, որովհետև ինչ կլա, մենք ջուրի միջոցով, ջուրի եւ Սուրբ Հոգի միջոցով, ճիշտ ասանք, կփագին Քրիստոսին, կմիանանք իրեն, ադորման քրիստոնյա կգոչվի, առաջի տարու քրիստոնյաները ճամփուն հետևորդներ կգոչվին, այսինքն գնմանին Քրիստոս, այսինքն Աստված ըրավ իր ժամանակին, իր տարիքին, իր առաքելությունը սկսելու համար, մենք ալ ազդիկները մգրդելով կյանքինը սկսելու պատրաստությանը կմասնակցենք, կպատրաստենք, որ կյանք պիտի մտնաս, այս աշխարհի մեջ շատ դժվարություններ կան, շատ աստեցություններ կա հոգևոր եւ մտավոր, ես քեզ կգնքեմ Սուրբ Եկեղեցվո յուրոնով, որ բոլոր քեշ աստեցություններեն հեռու լաս եւ ճանչնաս, որ Քրիստոս է քո փրկիչդ եւ եկեղեցին է քո դունդ մեղքերի աբաշխարության։ Իսկ աբաշխարության մասին, երբ որ խոսին ուղափառ աստեցողությամբ, աբաշխարությունը հարադեվ ընթացք է։ Այո։ Երկու ձև կգործածի, մարդիկ կսեն, որ օքեյ, ես աբաշխարեցա։ Նորեն գսեմ, ադի Western Christianity է, այսօր social psychologist-ներն ալ գխոսին ադոր մասին։ West-ի մեջ, արևմտքի մեջ, as Jesus loves me հոգեբանությունը կա, հա, որ ինչ կուզես սրե, որը հատկապես աստեցիկ եղավ Վատիկան II-ին հետո, որ շատ խորհուրդներ, խորհրդային սրբազան բաները սկսավ եկեղեցին մարդկայնացնել, տեղ չցկեց Աստծո եւ մարդու ավելի մտերիմ հարաբերության։ Ադուրամա շատերը գցկեին քաղաքները կերթային ճգնավորական կյանք ապրեին այդ փորձառություններու համար։ Ուրեմն նույն ձևով մենք, երբ որ կմգրտվինք, Աստծո հոգին գրավիրենք մեր մեջը, որպեսզի մեզի անձնապես սորվեցնե։ Եվ ադուրամա ջուրին ճամփա չէ աբաշխարություն, թե աբաշխարության մասին կխոսենք։ Հիսուս ինչ ասա, այս շաբաթվա ավետարանն է, ադսաբաթ տաճարի մեջ սյուն մգդրեցավ, քանի օքի մեռան, կամ այդ օրվա գավերները սպանած էր, քանի օքի արյունը խառնած էր պաշտամունքին, սավ կարծեք իրենք ավելի մեղավոր էին, քան դուք, եթե չաբաշխարեք, ամեն կտալ ասոր գազում։ Հայերեն լեզվի մեջ ինչ կնշանակի աբաշխարությունը, հետաքրքիր մեկնաբանություն ունինք, աշխարհ բառը առանց հոլի, վերջավորության առանց հոլի, աշխարհ բառը գրաբարի մեջ կնշանակե սկալ, տրդմիլ եւ լաց, լացը լան, օքեյ, լան։ Երբ որ աբը գտնենք, աբաշխարհ, ինչպես անգլերի մեջ ալգա չէ, abnormal, կսենք օրինակ, բարի իմաստը գտողը,
Հայերենի մեջ կնշանակի չդխրիլ, չսկալ, չլալ, որովհետև գսկա մեղքի մեջ եղող, մեղքն է, որ լալում կտան։ Մեր եկեղեցու մտայնությունը ավելի, որ ուրախությունը շիդակ տեղը փնտրելն է, ոչ թե մեղքի մեջ փնտրելն է, այլ շիդակ տեղը փնտրելն է։ Հետևաբար, այո, տիրոջ խոսքին համաձայն, պետք է քարոզվի մկրտության մասին, այլ ամեն ինչի մասին, և մարդս հարադև աբաշխարության մեջ, որտեղ եթե գսենք աբաշխարության պետք չունի մեկը, սեր է, որ մեղ չի կորդել, աբաշխարությունը մեղքի բանն է, մեղքին ազատելն է։ Ամեն, լավ, երբ որ շատ անգամներ, երբ որ անցը, օրինակ, մկրտության համար չէ, որ կենտրոնանամ հիմա, անցը, որ քրիստոնյա է, ձեզի համար ով է քրիստոնյան, քրիստոնյան, որովհետև հայ ընտանիքի մեջ ծնած է, քրիստոնյան, որովհետև Տեր Իսուս Քրիստոսին հետ կգալ է, ինչպես կրնակ բացատրել։ Ով է քրիստոնյան, այո, մենք ունինք by default քրիստոնյաներ, այսպես ասած, որոնք ծնած են քրիստոնյական մշակույթի մեջ, անցնին քրիստոնյական ջամփով առանց գիտակցելու, բայց Քրիստոս ինչ ասավ, շատերը ինձի տեր պիտի կոչեն, բայց պիտի սեմ ձեզի չեմ ճանչնար, հիմա, ես կրնամ դոկտոր կոչվիլ, չէ, բայց եթե բժշկությանը չեմ հասկնար, բժշկությունս վարժանք չէ, պրակտիս չունիմ, ուրեմն անունով միայն դոկտոր կոչվում։ Տիրոջը ասած է, որ քրիստոնյան պետք է ջիկ թափե հավատքի կյանք ապրել։ Հիշեք օրը, երբ որ ամբոխի մեջ Քրիստոս կուսուցաներ, եկան և ասին, մայրդ և եղբայրները դուրսը կսպասեն քեզի։ Դարձավ իր շուրջներում, ասավ, ով է մայրս և եղբայրներս, անոնք, որոնք խոսքս կլսեն և կկործապեն։ Ուրեմն քրիստոնյան հատ մկրտված հավատացյալն է, որը հավատքի կյանքը լուրջի կանգնի, որը հանուն իր հավատքի պատրաստ է ցկելու, որտեվ որն է քրիստոսին հետևելու պայմանները, չէ՞, անգամ ձեր անձերը պիտի ուրանակ կսե քրիստոս, խաչը պիտի անը, մեկը սավ ցկե երթամ հորս թաղումը անեմ, սավ ցկե մերելները թող իրենց մերելներուն թաղեն, ցկե երթամ մերելներուն լուր տամ, սավ մարդու որդին գլուխ դնելու դեղ չունի, այսինքն թաքնված քանձ է հավատքը, պես այդ արագը գսե, չէ՞, որ քնած մեկը շուգայի մեջ տեսավ աթամանտ մգա, որը շատ արժեքավոր է, հասկացավ պիտի ամեն ինչը ձախե, որ ադիգակն է, նույնը հավատացյալի կյանքն է, քրիստոնյան այն անձն է, որը մկրտված է եկեղեցու մեջ և մկրտության արժանի կյանք կապը, իր աղոթքի կյանքով, պահքի կյանքով, բարեկորության կյանքով, Սուրբ Հոգի հետ մտերմությամբ և այլն և այլն, ասը քրիստոնյա անձ։ Ամեն, այսինքն խորիկ, որ անցումը, որ նույնիսկ Սուրբ Գիրքը գիտե, նույնիսկ որ գծարայե, իր ծառայությունը և իր հոգևոր կյանքը, եթե կապված չլա Աստծո հոգին հետ, կրնաբդուղ տալ։ Անցյալ օրը պատմություն լսեցի, շատ աստվեցա, ուրեմն մեկը դիգինը գմահանա և երգինք կելն է, վեշտակ իրեն կցցնե տարբեր տեսակի դժողքի կամ տանջանքի մեջ եղողները, հադուկ սենյակներով կամ խուցերով, գկալե, գկալե, գտեսնե, որ իրենց դերայրը հոն է դժողքի մեջ, մարդը գզարմանա դիգինը, գսի, աստ իրայրը ինչպես ոս է, ամեն մարդ կսիրեր իրեն, համայնքը ոտքի գեցուց, եգեղեցի շինեց, ասրավ, աներավ, այո գսե, ճիշտ ասես, բայց գսե, ադ ամեն ինչը իր պարքին համար ըրած է, ասինքն, ինչպես սկիզբը խոսեցանք, անգամ մեր բարիք ցանգալը պետք է Աստծո կամքին համաձայն լինի, ինչպես ամեն անգամ հայրմերի մեջ կսենք, չէ, եղեցի կամքով,
Ու գանտը։ Իսկ կնամ շատ լավ գիտնալ Սուրբ Գիրքը։ Իսկ կնամ բարձր աստվածաբանական գիտելիքներ գիտնալ, բայց երբ որ իմ գիտելիքս կյանքի չի վերածվի, պարաբ է։ Հատոր համար Հիսուսը ասավ, ինչ որ գսեն ձեզի փարիսեցիները, մտի գրեք, բայց իրենց կյանքի մի նմանեցեք, որովհետև գսեն եւ չեն ըներ, նստած են Մոսեսի աթոռի վրա, բայց կգեղեքեն այրիները եւ այլն եւ այլն։ Հատոր համար հին ուխտի մեջ, երբ որ գտեսնենք, որ ես այ մարգարեն ասե, որ չեմ ընդունիր այլևս ձեր զոհին, անուշահոտ չեն այլևս ձեր զոհին ինձ համար, որովհետև դուք միայն շրթունքով ինձի կբաշտեք, բայց այրիները կգեղեքեք, օդարը, օդարականը ձեր տունը չէ կառնել, եւ այլն եւ այլն։ Անշուշտ գործը արդյունքն է, ինչպես Հակոբոս առաքյալը գսե, հավատք առանց գործերու մեռած։ Մերաս է։ Լավ, հետաքրքրական է ձեր հետ զրուցելը։ Մեկ հարցում եւս կուզեմ, որ ցեզ լսողներուն ասեք, ով է Քրիստոսի մարմինը։ Ով է Քրիստոսի մարմինը, Քրիստոսի մարմինը եկեղեցին, ըստ Պողոս Առաքյալի խոսքի, մենք ապրող կենդանի քարերն ենք իր մարմին, ինչպես կսեի մկրտությամբ, մենք կմիանանք իր մարմին, կլանք եկեղեցի, էկլեզիա, հունական, այսինքն մեկ նպատակով, մեկ հեռանկարով հավաքված ժողովուրդը, որի նպատակը Քրիստոս պաշտելն է, որի նպատակը գործագիցը լալն է իրեն հետ, ինչպես կսեն օրեն Պողոս Առաքյալը, որ մենք գործագիցներ ենք այս աշխարհի մեջ։ Ուրիշտեղ Պետրոս Առաքյալը կսա, մենք թեսպաններն ենք, այսինքն ես օրինակը գիշեմ, եթե օրմա ավետարանները գործվին, մեր կյանքը նայելով մեր դրածին միլիսե, որ ասոր մասին քիրք կրնամ գրել նույն ավետարանը, ուրեմն մենք ապրող Քրիստոսի մարմինն ենք, եկեղեցին ենք, եւ որում գլուխը Քրիստոս ինքն է։ Արդեն մենք նույն ձևով կվերաբերվենք եկեղեցու շինություններու հետ, չէ՞, եկեղեցին, որ երթան, երբ որ նոր գշինվի, կմգրդենք այդ տաճարը, չէ՞, պատերը գոծենք, երբ որ գփորեն օրհնված քարեր գտնենք, որովհետեւ ադիգա ապրող Քրիստոսի մարմնի պաշտամունքի վայրը պետք է լինի, որ պիտի կան և զաստված պաշտեն միասնաբար փառաբանելով ամենասուրբ երկրությունը։ Եվ մոտ ատենեն մենք դարին պիտի ամբողջացնենք և մոտ ատենեն ծնունդը պիտի տոնենք, չնայած անոր, որ երբ որ Հիսուսով գաբրենք ամեն օր մեր գյանքը ուրախության մեջ է, ծնունդի մեջ է, և ինչ եք խորիկ ազծո փափաքը Քրիստոսի եկեղեցին։ Վերանորոգվինք մենք մեր հավատքի կյանքի մեջ, կարճաս չլանք այս աշխարհին եւ այդ խափուսիկ քույներուն, որ թրամի դեսկով, փառքի դեսկով, մարդահայրության դեսկով, ես քեզ մեզ օրավորիմ դեսկով, այսինքն ինչու ամեն տարի հունվար 6-ին Սուրբ Ծնունդ կտոնենք, եւ ասիկա մեծ պատիվ է հայ ազգի համար, որ հադուկ այդ օրը եկած է հանդիպում ունենալու Քրիստոսի հետ։ Ես միշտ կսեմ, չաստվածներու դոնը կանցնի, հա, shopping season-ը, Black Friday-ը, Boxing Day-ը, ասունք աստվածներ դարձած են։ Այսօր հարցախույզներ գնեն, սերվերներ գնեն, որ շատ-շատ ամերիկացիներ Christmas իրենց համար այլևս Քրիստոսի ծնունդը չէ, նվեր առնելու, լավ դիլեր գտնելու օր է, շփախտաբար գսեմ։ Չլավ որ հայ քրիստոնյան անանք մոդենայի հավատ, որովհետև եթե ես պատիվ ունիմ հադու գործություն ստանալու Քրիստոսի, Քրիստոսեն, ուրեմն նաև պատասխանատվությունը ունիմ, չէ՞, այդ կյանքը ապրելու։ Հետևաբար թող Աստված մեր ժողովրդին արտություն դա հավատքին, որտեղ մեր ամբողջ դժվարություններն ու չփախտությունները հավատքի բացակայության, ավելի գիրագիս քրիստոնյաներ ապրելու, ավելի իրարու սիրով լեցվելու, որովհետև Աստծո խոստումի իրականությունն է իր որդու ծնունդը, որ անչափ սիրեց է աշխարհը, որ դվավ մենք ինչ կուտանք իրեն և իրար, չէ՞, որ Աստծո այդ հարաբերությունը խաչի գնման պատվիրաններու մեկ մասը, պիտի սիրես քո Տեր Աստծոն, ուրիշ աստվածներ չունես, ասա դի իմ և Աստված հարաբերության մասին,
Ադվիրաներում մյուս մասը շուրջ չիններուս, չպիտի կողնաս, չպիտի շնանաս, հայրդ մայրդ պիտի հարգես, չպիտի սուտ խոսես, այդ մեր հարաբերությունները, բայց միջև այդ առաջի բաժինը չլա, մնացածները միշտ թերի կլան եւ Աստված չի փառավորվի։ Դեպաբար քո Աստված մեր ժողովրդին արտնություն տա, ավելի լուրջ չնալ իրենց ովեր հոգևոր կյանքի մեջ, ավելի աղոթքի ժամ ունենա։ Ամեն, ինչպես որ համարում եմ, որ ասիք Հովանու 3:16-ը, որ ասված իր որդին դվավ մեզի համար, իր կյանքը խնայեց դեր Իսուս Քրիստոս եկավ, ինչու համար շատ շատեր, հիմա Աստծո խոսքը կսե, որ իմ ժողովուրդը սկորսված է տքիտության պատճառով, ինչու համար շատ շատեր, երբ որ իրենց կյանքին մեջ փորձանք մը գպատահի, կամ ասենք աղետ մը գպատահի, գայբանեն Աստծո։ Բայց միշտ անհատներու ինչ ունի գսերիք։ Ամեն ինչ կախված է մարդուս հոգևոր հասունութենը։ Պողոս Արաքյալը ինչ կսե Ռոմեացիներու թոքտին մեջ, որ Աստված ամեն չարիք կրնա բարիքի վերածել անոնց համար, ովքեր որ գսիրեն իրեն։ Ես գավադամ ամեն մարդ հնարավորություն ունի լատ շփախտության միջոցով, լա հաջողության միջոցով զաստված բացահայտելու։ Այո, մարդիկ կան գճարանան, բայց չարիքի աղբյուրը Աստված չէ։ Որովհետև մենք կաբրինք աշխարհի մեջ, որ անչափ տարածված է, որ ամենուս կրնապատարի չարիքը, եւ արաբալ գսեմ, որ եթե անանք բաները լա, թող առիթը լա ավելի մտերմանան Աստծո հետ։ Ոչ թե, որովհետև ցեզի կվստահեմ, անգամ եթե մարդուն ասես ինչու եղավ ASCII գա, պատասխանը չի մեղմացնել իր ցավը։ Եթե մեկը 22 տարեկան զավակ կորցնցուցել է օթոյի պատահարեն, չէ՞, չես կրնար բանը ասել, չէ՞, որովհետև քու պատասխանդ իր ցավը միջտեղ ցնե։ Բայց եթե օգնես իրեն, աղոթես իրեն համար, պահպանես իրեն համար, որ ինքը գետրոնանա Աստծո վրա, Աստված պիտի մխի դարը իր սիրտը, որովհետև ինքն է օքիների Տերը եւ կյանքի աղբյուրը ինքն է։ Թող Աստված ներուբ է բոլոր փորձանքներին, ինչպես մեր հարմերի մեջ, եւ ովքեր որ գանցնին ավելի զորացած դեպի Քրիստոս երթան։ Եվ ինչպես որ ասիք, բարի գործագից դառնա, եթե սիրենք Աստված, դի պատճառ գլա, որ մենք մեր հավատքը ավելի աճի եւ մեծնա։ Գխորիկ, որ մենք հիմա այս օրերուն մեջ, որ գլսենք, օրինակ, չհեղեղները, պատերազմները, աղետները, գխորիկ, որ Մատթեոս 24-ին մեջն ենք արդեն, գամ ավելի ճիշտ գխորիկ, որ աս աղետները, որ գպադահին, դերոջը կորձն է, դերոջը գամքն է, որը լամ։ Երբ որ Աստված կխոսի քալիքի մասին, ինքը մարդոցս գիտնալով գսե, որ չարիքը մարդը գշադացնե։ Այո, այդ շրջանի մեջ ենք, կհավատամ, որովհետև շատ ավելի գլագ, որ թե հիվանդությունները, թե ջրեղեղները, թե այլը եւ այլն եւ այլն, բայց ավետարանը գսե, որ դեր սկիզբն է երկանց, երկնքի սկիզբն է, չէ՞։ Եվ վերջի ժամանակվա նշանները գսե, որ արեքակ իր լույսը վիճի դա։ Հադորամար գսե, օրերը բիտ կարջացվին, կարջ բիտ էլան ավելի։ Եվ եթե նշմարած եք շատ ժամանակը առակ կանցնի, որդեմ գսե անգամ ընդրիալները չպիտի գրնալ թիմանը։ Աստված չէ հեղինակը չարիքին, մարդս իր սխալ աստվածներ կերդելու պատճառով է, որ չարիք կգործե և կշատցնե։ Մեզի գմնա որպես քրիստոնյա, ինչպես եկեղեցի մեզի գսորվեցնե, գսե դերը գիրագի օրը պիտի գա, հա, չսեր որ գիրագին, գիրագի օրը պիտի գա։ Ուրեմն մենք at party դնդեսի առագի պես, չէ՞, որ վրան գտնե, որ պատասխան դիտան նորեն Մատթեոս եւ Ղուկասի ավետարանի մեջ, չէ՞, գսե party եւ հավատարիմ դնդեսը միշտ արթուն գլա, միշտ կսպասի այդ իրոջը, որ հարսանիքեն պիտքա, չես գիտեր։ Եթե պատրաստ կդավ, ինքը գսե կհակվի հագուստ և գծառա իրեն։ Դու մենք կոչված ենք ադիգալ լալու, չսելով, որ շատ շատ մարգարիացեր են, չէ, մարդկա գսեր 2000-ին գիտի լա, 2010-ին, բայց չեղավ ադամ ինչ, որդև դիրոջ համար ինչ կսե Սաղմոսը, մեկ օրը 1000 տարի է, 1000 տարին մեկ օր կրնալ լալ, ավելի վայելենք Աստծո այդ մտերմության աս ջերնի ասածը,
Քան թե մտածենք վախով ապրելու մասին, որովհետև Տերը ամեն ժամ մեզի հետ է, և մենք կգտնվենք իր պատվիրանների գործադրության, մտերմությունը չկորցնենք իր հետ։ Ամեն։ Դերեր, բավական ժամանակ, ծեր ժամանակ, արի, բայց մեկ կարևոր հարցումը կա, որ այո, վերջին օրերում մեջ ենք չարին բաճարով, չարին քորձերում բաճարով, և ալ ավելի պիտի դժվարանա աշխարը, բայց այսօր ինչպես գրնա հավատացյալին, ինչպես դուք որպես հոգևոր հովիվ, ինչպես գրնա կամ հոգևոր առաջնորդնա, ինչպես գրնա հայ, ասենք, անցիմը, մորցեք հայ, անցիմը, իրեն բացադրել, որ իր կյանքը պետք է շատ լուրջի առնե դրախտին և դժողքին համար, հավիտենականության համար, որքանով պետք է քիդակցի, որքանով պետք է արթնա, որ դժողքը իրականություն է, իր մարմինը պիտի գործվի, բայց իր հոգին էլ պիտի գործվի, ինչպես գրնակ, ասի դերոջը արթնությունն է, որ պիտի տապե ժողովրդին վրա, ինչպես գրնա անհատը լուրջի առնել, երբ որ ինչպես որ քիչ առաջ ասիք Black Friday-ով, ասենք սպառված են, փառքով սպառված են, եւ ասիք ո մերին ցավն է։ Քիշեք աղքատ Ղազարոսի եւ հարուստ մարդու արագ հարուստ մարդը որ գվայել էր իր կյանքը բեհես եւ ծիրանի գհակվեր ասես շատ սողնոց մեդակցներ էին եւ աղքատ Ղազարոսը որ նստած էր ամեն օր գերթար արջևեն գանցներ գանդեսեր իրեն օր մը գմեռնին երկուսը Հարուստ մարդը գերթա գրագներու բաժինը, ասես շատ դակերոն ուր որ էր։ Իսկ Ղազարոսը գերթա Աբրահամի կիրգը, հա՞։ Ինչու Աբրահամը, որտեղ Աբրահամն ալ հարուստ էր, բայց օդարասեր էր, անգամ իր հյուրընկալության hospitality շնորհիվ երրորդություն ընդունեց հրեշտակները, որ ասին զավակ դիլենը։ Եվ հոն տեղ մնա, որ հարուստը գսե դեր Ղազարոսը ղրգե, որբեսի երթա իմ եղբայրներուս, որոնք թերևս նույն տեսակ կյանքին կապրեին, ասեմ, որ կյանքի ձևը փոխեն, որ իրենք ալ հոշ չգան։ Նորեն աս հարուստը Ղազարոսին որպես աղքատ գուզե կորդացել, ադանկա։ Ինչ գսե հայր Աբրահամը, գսեն իրենք ունին Մովսեսը և Մարգարեները։ Ասե, եթե ադոր չեն ավատար, չեն ընդունիր, անգամ մերելներին մեկը երթա, չպիտի ընդունի։ Հիմա մենք ունինք թե Մովսեսը, թե Մարգարեները, թե ավետարանները, թե հայտնության կիրքը, հա։ Այսինքն աստվածային ճշմարության կյանքի լրջության մասին է խոսքը։ Եվ առավել Մարդս մարդով գսոլվի։ Քրիստոնեությունը անգլերեն աղոր գսեն Christianity is not taught, it is caught։ Ասենք օդի մեջ կբռնենք այդ հավատքի տոնը։ Հավատամ, որ ապրած կյանքը ավելի շատ աստեցություն կունենա մեկումը վրա, որուն առընթեր, եթե հոգևոր պատասխանատու է անշուշտ, իր բարի գործերը եւ իր քարոշչությունը, հա, եւ սերը մարդոց համար, որտեղ սերն է, որ գվերափոխը։ Եթե ադիգալնա Աստված ալ անշուշտ հիշեցեք մենք որ չափ կռնանք մարդոց սիրել, Աստված հազարաբադիկ ավել կսիրե։ Աստված հազարաբադիկ շնոր կունենա գսե, որ եկա գործվածը փնտրել։ Եվ Աստված տա, որ մենք բոլորս արթնանք եւ մեր օրինակով ուրիշներուն պատճառ դառնանք, որովհետեւ չլավ որ ուրիշ աստվածներ ունենան։ Այո, եւ կհավատամ, որ ասիկա դերոջը գանքն է, եւ պիտի չուզե, որ ոյվ է մեկը գործվի հավիտենական կյանքեն։ Շատ շնորհակալ եմ ձեզի, ձեր ժամանակին համար, իսկապես, մոդեն ճանչ ձեզի, կհետևինք ձեզի թիմադրիկ սեր կարոզները, պատարակները, բայց դարբերը, երբ որ սենք կճանչնանք ձեզի և այս հարցումներում մեջ են, ընդ մեջ են ավելի մեր հավատքի կյանքը։ Իմ հարցումները սոս վերջ կդազան, եթե դուք կուզեք վերջին խոս փոխանցել կամ եթե կուզեք ձեր սենք օրնությունը դալ, ալա դսկացեք։ Այո, շնորհակալ եմ։ Ես հա շնորհակալ եմ աս հարցազրույցի մտերմության, ավելի երկար կնայինք խոսել անշուշտ, ժամանակը միշտ ծուղ է։
Ես գմաղթեմ, որ մեր ժողովուրդը հատկապես այս օրերուն կալիք Քրիստոսի ծննդյան սկոն ընթացք ունենա, մտածե իր հոգի փրկության մասին, իր ունեցվածքին բաժին անե, որտեղ ինչպես կսենք արինը giving season, շատերը կարծեն նվեր առնելու, նվեր տալու մասին է, բայց չէ, ավելին, մենք պետք է աղքատներում, կարոտյալներում այսօրվա մեր ժողովրդին, լա Հայաստան սահմանամերջ շրջանները, լուվերը, լա միջին արևելքի, Լիբանանի, Սուրիա ժողովրդին, որտեղ սիրո արդարադությունը գործով կլա։ Եվ այդ գործն է, որ կփաստե, որ մենք այո, Քրիստոսի ապրող վգաներն ենք և իր ապրող եկեղեցու անդամներն ենք այս աշխարհի մեջ։ Կրնանք աղոթքով փագել, եթե կարելի է։ Այն Անուն հոր և որդվո և օգույն Սրբո, ամեն, Փառք Աստված, Փառք ամեն ինչի համար, Փառք Սուրբ Խաչիվս աղաչեսու ստեր, լիսովա ֆրգեսցես մեզ մեղած և կեցուսցե շնորհիվ օրհնության երով։ Ամենակալ Տեր Աստված, մեր կեցը որ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, պահպանիչ և հույս ավադացրոս Քրիստոս Աստված մեր, ահե պահպանի և որդնեք Սուրբ ժողովուրդը Սուրբ Խաչիվ ներքո խաղաղության մեջ, Բրգի և ազատ է, երևելի և աներևույթ թշնամիներ են, բաժանավոր դարձուր գողության բարուք ես հոր, որդին և Սուրբ Հոգին անով, օրհնյալ լաք Սուրբ Հոգի շնորներով, խաղաղությամբ երթայք և Տեր Իսուս Քրիստոս եղեցին ձեզ և ընտամենեսյանսը, ամեն։ Ամեն, շատ շնորհակալ եմ, դերը ձեզի ավելի օրհնե, ավելի իր երեսը ձեր բրո փայլեցնե և ձեզի գործածե շատ զորավոր գերբով, անավելի ձեր գինը, ձեր զավակները օրհնե, խաղաղությունով, ուրախությունով և դերոջը բոլոր փառքավաժությունով, շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ սիրելի քույրերի և ֆաներ, որ թուք համբերությունով մտի գրիք, եթե օրհնվեցար և լավ գլավ օրդուն բաժնեցիս այս հարցազրույցը, շնորհակալ եմ. Ամեն. Շնորհակալություն։ Ամեն.